Քննարկում ենք հարց համար 5 ազգային ժողովի պատգամավոր Տիգրան Ուրիխանյանի ներկայացրած Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքում լրացում կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի վերաբերյալ կառավարության առաջարկությունների մասին հարցը։ Զեկուցող աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Զարուհի Բաթոյան, խնդրեմ Տիգին Բաթոյան։ Շնորհակալություն։ Պարոն Վարչապետ, հարգելի գործընկերներ, նախագծով առաջարկում եմ Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքի 94-րդ հոդվածը լրացնել նոր պարբերությամբ, որով կսահմանվի դրույթ այն մասին, որ աշխատողի տարիքը չի կարող հանդիսանալ օրինական արգելք կամ պատճառ աշխատանքային պայմանագիր չկնքելու համար, բացառությամբ այլ օրենքով կարգավորվող դեպքերի։ Նախագծով առաջարկվող կարգավորումը իր բովանդակությամբ չի համապատասխանում օրենսգրքի 94-րդ հոդվածի բովանդակությանը և այդ հոդվածով ամրագրվող կարգավորումներին, որոնք վերաբերում են աշխատանքային պայմանագրի տեսակներին և ըստ էության սահմանում, որ աշխատանքային պայմանագրերը կարող են լինել երկու տեսակի՝ անորոշ ժամկետով և որոշակի ժամկետով։ Եվ երկրորդ՝ միայն տարիքին վերաբերող արգելքի առանձին դրույթը սահմանել ընդունելի չէ, քանի որ անհրաժեշտ է օրենսգրքում արգելք սահմանել նաև այլ հիմքերով խտրականության դրսևորման դեպքերի համար, օրինակ սեռի, ռասայի, էթնիկ կամ սոցիալական ծագման մասով։ Տեղին է նաև նշել, որ օրենսգրքի 15-րդ հոդվածի առաջին մասով հստակ սահմանված է, որ աշխատանքային իրավունքներ ունենալու և պարտականություններ կրելու ունակությունը հավասարապես ճանաչված է Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների համար։ Եվ ամփոփելով տեղեկատվությունը, առաջարկում ենք նախագծով քննարկվող գործող օրենսգրքի հոդվածը թողնել ամփոփող։ Այսինքն, ըստ էության ինչ է ստացվում, որ մեր սահմանադրության մեջ խտրականությունը արգելող շատ հստակ հոդված կա։ Այո, հոդված 29 արգելում է խտրականությունը բոլոր հիմքերը։ Բայց հիմա տեսեք, մի դեպքում, բայց մյուս կողմից մենք տարբեր ահազանգներ ենք ստանում, որ խտրականության տարբեր դրսևորումներ այնուամենայնիվ աշխատաշուկայում տեղի են ունենում, և այս հարցը, պարոն Թաթոյան, ձեր կարծիքով մենք ո՞նց պետք է լուծենք։ Այսինքն, սահմանադրության են հոդվածը, որ մենք ունենք, որ խտրականությունը սեռից, տարիքից, ռասայից, սոցիալական կարգավիճակից և այլն, այդ կարգավորումը մենք բավարար է, թե այնուամենայնիվ մենք օրենսդրության մեջ ինչ-որ փոփոխություններ պիտի անենք։ Հիմա պարոն Թաթոյան արձագանքի։ Պարոն Վարչապետ, ճիշտ ես ուզում էի հարցը ուղղել Տիգին Բաթոյան, եթե կարելի է, որ ամբողջական ուղղակի պատկերացում կազմելու համար։ Շատ լավ, իրականում, այո, պարոն Վարչապետ, մենք ունենք օրենսգրքում հստակ խտրականությունը արգելելու անհրաժեշտություն և նորից եմ կրկնում, բայց այն համապարփակ, այսինքն բոլոր հիմքերով պետք է արգելենք և ոչ միայն տարիքով, և ուզում եմ նաև տեղեկացնել, որ մենք արդեն այս ամիս նախաձեռնում ենք օրենսգրքի հանրային քննարկումներ, և հենց այդ նպատակով նաև այս բոլոր առաջարկները և ընդհանրապես միջազգային կոնվենցիաներին և պարտավորություններին համապատասխանեցնելու կարիք կա, և դա պետք է ամփոփ իրականացնենք, դրա կարիքը կա, որպեսզի արդեն իմպերատիվ ձևով պաշտպանությունը նաև իրականացնենք։ Հիմա պարոն Թաթոյան, այստեղ խոսքը մենակ աշխատանքային խտրականության մասին պետք է լինի, թե ընդհանրապես խտրականության մասին պետք է լինի։ Պարոն Վարչապետ, նախ ձեր այն դիտարկումը ես կարծում եմ ամեն դեպքում կարևոր է, որ սահմանադրության նորմերը գործում են անմիջականորեն և դրանք իհարկե պետք է նաև պրակտիկայում գործադրված լինեն։ Աշխատանքային օրենսդրության մասով իհարկե բոլոր հիմքերը նկատի ունելով, բայց ամեն դեպքում աշխատանքային օրենսգրքը ես կարծում պետք է ունենա սկզբունք, որը նաև խտրականության երաշխավորված առավել արգելքը ապահովի, որովհետև մենք այսօր պրակտիկայում իրականում ունենք դեպքեր, ինչպես դուք նշեցիք, մասնավորապես սերով պայմանավորված, օրինակ հատկապես կանանց հետ կապված մենք ունենք խնդիրներ և տարիքային նաև սահմանափակումներով ունենք խնդիրներ, երբ գործատուները իրակ այդ պրակտիկային դիմում են և աշխատանքային օրենսդրության ընդհանուր սկզբունքները հաճախ հնարավորություն չեն տալիս, որպեսզի առավել արդյունավետ պաշտպանություն իրականացնել։ Այսինքն մենք ընդունում ենք, որ օրակարգում այսպիսի հարց կա, բայց միայն տարիքովը սահմանափակել է, կնշանակի, որ մյուս դեպքերում խտրականություն թույլատրվում է անուղակի օրեն, եթե ասում ես մի դեպքով
չի կարելի խտրականություն անել, ավտոմատ ենթադրվում է, որ մյուս դեպքերով կամ առնվազն կարող է մեկնաբանվել, որ մյուս դեպքերով կարելի է անել։ Եթե գնում ենք այս ճանապարհով, ուրեմն պետք է հստակ սահմանենք բոլոր դեպքերը, որտեղ մենք ասում ենք, որ խտրականություն արգելվում է, ինչպես սահմանադրություն, սահմանադրական շրջանակը ընդգրկող տրամաբանություն պետք է դրվի օրենսդրության մեջ, և կարծում եմ, որ այս առումով նաև հեղինակ հետ կարելի է աշխատել, որպեսզի ամբողջական տեսքի բերի։ Պարարչապետ, մենք նույնպես հաշվի առնելով պրակտիկան, պատրաստական ենք մեր գործընկերների հետ աշխատելու վերջնական տարբերակի հետ կապված։ Իսկ պրակտիկան ընդհանրապես այդպես չի, դուք ներգրավված չեք լինում սովորաբար։ Իհարկե, նկատի ունեմ հենց հիմա, քանի որ ձեր հանձնարարական եղավ սոցապնախարարի, որպեսզի մենք այդ, ես առաջարկեցի հենց այս փուլում ներգրավենք, թե իհարկե։ Դե մեր կանխավարկածն էնա, որ մարդու իրավունքների պաշտպանը բոլոր դեպքերում պետք է ներգրաված լինի, որովհետև մեր օրենսդրությունը պետք է լիարժեքորեն համապատասխանի մարդու իրավունքների պաշտպանության ընդունված, մեր կողմից ընդունված ստանդարտների, միջազգային ստանդարտների։ Ըստ այդմ հարց, այլ հարցեր, ելույթներ կան այս կապակցությամբ։ Չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունման։